Voroșeles jama dervel sârceara, nu? Ha! Baiți QR code ciunes? Ce? Կյանք չեմ կարում մտնեմ դու դուրս արելի։ Ինչ ասեմ եղբայր, են դու, են քաղաքը, տես ինչ ես անում։ Որ ես իր ծուրտա, կոշկվի չսարես, ես մս կոշկվ անկարա։ Ինչ անեմ քո համար կյանքս։ Պշրը։ Վա, ես էլ եմ ես երկու ժամա ուզում պշրը, բայց ոչ մի տեղ ներս չեն թողում։ Ես այրևի մի տեղ ծառի տակ հարմարացնենք, բայց լուրջ ինչ ես ուզում, ինչ առնեմ քեզ, ասա էլի, կոֆե, պլիտկա։ Պլիտա։ Մտածում ես, հա ինչ, լավ էլ ֆրֆրացինք քաղաքում։ Հա։ Մտածում ես, կարևորը տեղ գնալը չի, կարևորը ջերմությունն է։ Է, հա։ Հարց չկա, դե վաղը դու 38 ու կես ջերմությունը տես։ Արա ինչ ես ուզում իզնից վաբշե։ Ով ես, էդ ես եմ քեզ բան ուզում, էդ դու ես հինգամիս ընկած հետևիցս, որ հանդիպենք, ու քեզ սենց ես պահում։ Սպասի, քո հետ չէի կյանք, մի րոպե։